Ճանապարհի կառուցման համար Լեռնային Ղարաբաղի մեկ էլ Հայաստան Հանրապետության կապման երկրորդ մայրուղին կառուցման համար շատ լավ ծրագիր է, որը որ մեծ խթան հանդիսացավ մեր հանրապետության, երկրորդ հանրապետությանը զարգացման համար։ Ասեմ, որ ճանապարհի հետ կապված թե համագյուղացիները, թե շրջանը մեծ սրտով սպասում ենք, անհամբեր սպասում ենք զարգացման համար, շատ ծրագրեր կան։ Բնակության, թե բնակության կողմից, թե դրսից եկող բարերարների համար ներդրումներ արդեն ցանկություններ են հայտնել, ներդրումներ կատարելու համար։ Ասեմ, որ ամենամեծ ճանապարհ ամենամեծ դերք խաղա երևի թե տուրիստական այդ արշավախմբերի համար, դու ծրագրեր կա, համագյուղացիները արդեն ցանկություններ են հայտնել, ուզում են բիզնես ծրագրի համար, բիզնեսը զարգացնելու համար մեկ այլ գյուղատնտեսության այդ մասնաճյուղը զարգացման համար։ Ասեմ, որ ճանապարհը հիմիկվա դրությամբ աշխատանքները կատարվում են բավարար, հույս ունենք, որ լավ ալինելով մեր այս մայրուղին կապելով, հոսա մի երակա մեր հանրապետության համար, երկրորդ սնուցման համար, սա մեծ շարժ ալինելու, ավելի մեծ հանրապետության հետ կապված, քան մյուս ճանապարհը։ Ես շատ ուրախ եմ, որ նոր Էրքեջ, նոր Խարխափուտ, նոր Շահումյան գյուղեր, նոր Ղարաչինար գյուղեր գոյություն ունեն, որ գոյություն ունի նոր Շահումյանի շրջան, այսինքն այն, ինչը մնացել է Թշնամու մոտ, վերակենդանացել է մեր ազատագրված Քարվաճառի տարածքում։ Առաջին գյուղը, երբ որ մտնում են Արցախ Նոր Շահումյանի տարածաշրջանը, առաջին գյուղը դա Նոր Խարխափուտն է, այսինքն մեր գյուղն է, եւ մեզ համար այսօր դա մեծ նշանակություն ունեցող ճանապարհ է։ Իրոք, որ դա կնպաստի, առաջին հերթին ճիշտ է, կնպաստի տուրիզմի զարգացմանը, բայց ես կարող եմ ասել, որ նա կնպաստի այն գյուղերի բնակիչների կենսամակարդակի զարգացմանը, որոնք որ ապրում են կամ ձգվում են այս ճանապարհի երկայնքով։ Մեզ համար դա իրոք մեծ նշանակության ճանապարհ է, եթե Արցախի եւ Հայաստանը կապող ճանապարհ է, մեզ համար դա եւ զարգացման ճանապարհ է, եւ կենսամակարդակի բարձրացման ճանապարհ է, եւ կարելի ասել մարդ ճանաչողության ճանապարհ է։